Ինչու՞։ Շատ լավ բառը թուրքերեն է, որ տաճկերեն է, նշանակում է ճաք տված։ Ճաք տված, այո, ճաք տված։ Կա այլ իհարկե նաև բաներ, բացատրություններ, բայց Մալխասյան բացատրական բառարան կարող բացել, Ստեփան Մալխասյան բացատրական բառարան։ Եվ այնտեղ հայտնաբերել, որ շատ լավ բառը նշանակում է ճաք տված։ Հայկական ստանդարտ կամ բարոյական։ Իսկ ղալաթ անելը նենց լավ իմաստն ունի, հա, ինչպես հորդորում է, որ լավ իմաստներ եք գտնում, մենք էլ իրան ենք հորդորում, կան բաներ, որոնք նաև լավ իմաստ ունեն, գնացեք այդ լավ իմաստով առաջնորդեք։ Իրան եթե թվում է մենք չենք տիրապետում բառապաշարին, հայ իրականության, չարաչար սխալվում է, այդպիսի էլի բառեր կան, բայց մենք սրանով կսահմանափակվենք։ Ձեր նման կեցվածքը առաջին անգամ է, հա, պատգամավորների մոտ շատ Այո, ես ճիշտ ասած, դա իմ ոճը չի։ Ես չեմ սիրում այսպիսի բաներ, բայց ես ասեցի, հարցը այն է, որ արդարադատության նախարարը իր բարձունքին պետք է մնա, չի կարելի։